Չգիտեմ, հիմա իրանց արդեն Здравствуйте. Нам тоже. Или посмотреть дальше. Տիկին Բեջանյան, քանի ընտրող կա ընդհանուր թվից։ 1915 ընդհանուր ցուցակն է։ Այս պահի դրությամբ երևի մոտ մի 350 արդեն ընտրությունը կայացրել է։ Ակտիվություն նկատում եք։ Նա նորմալ է։ Հոսքը նորմալ է, դաժե տեսնում եք թույլ չենք տալի, որ խտացումներ չլինի, իրար չխանգարեն։ Որևէ միջադեպ մինչև այս պահը։ Բացարձակ շատ հանգիստ, օրինական ձևով ընթանում։ Թեկնածուներից քանիսն ունեն այստեղ դիտորդներ, վստահված անձեր։ Երկուսը՝ Սերժ Սարգսյան և Բագրատյան։ Հրանտ Բագրատյանի վստահված անձը որևէ խախտում, որևէ միջադեպ, Առայժմ ոչ մեկը, մենք աշխատում ենք նորմալ, իրանց կողմից ոչ մի նկատողություն, ոչ մի Ձեր ընտրական տեղամասում եղել է, որ մարդը չի գտել իրեն ընտրացուցակներում և Ոչ, ոչ, այս պահի դրությամբ ոչ։ Թանաքի հետ կապված խնդիրն են նշում, արդյոք կա ձեզ մոտ, որ Նույն սկզբունքով ինչ որ մեզ հրանգավորել են, մենք աշխատում ենք, ոչ մի խախտում, ոչ մի բան, պահպանվում է ժամկետը նորմալ ընթանում է։ Այս պահին մարդկանց խտացումը ինչով եք պայմանավորում, ի նկատի ունեմ։ Ինձ թվում է ուղղակի, որ այս ցերեկվա ժամը մի քիչ հարմարավետ է մարդկանց, հիմնականը դրա հետ և ավելի շատ 6-ից հետո, որ աշխատանքից, որ աշխատանքային ժամից հետո է, հիմնականը դրա հետ է պայմանավորվում։ Այսինքն ակտիվություն կա։ Ակտիվություն կա, նկատվում է։ Եղել է որևէ միջադեպ և կա որևէ խախտում, որը կարող է արձանագրել այս պահին։ Միջադեպ չկա, տեղամասում խախտում չենք արձանագրել, բայց կուտակումներից այդքան գոհ չենք։ Պայմանավորում եք սա հանրապետական կուսակցության ավտոներով տեղամասեր տեղափոխելուց, հա։ Չէ, կուտակումներ են, Չեն կարողանում արագ աշխատել։ Դա ի նկատի ունեք։ Չէ, չէ, դրսում, եթե նայում եք, կուտակումներ կա, որը պիտի չլինի օրենքով և ցանկալի կլինի, որ չլինի։ Վերջին ժամերին հատկապես կուտակումները շատացել։ Հիմնականում կարելի ասել առավոտվանից կա, Առավոտվանից կան կուտակումներ։ Թանաքի հետ կապված խնդիր եղել է տարածքում, որտեղ ջրի միջոցով։ Չէ, ստուգել եմ, նորմալ է։ Նորմալ նմուշը կա, հա։